Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսանք 7-րդ թողարկումն է եւ խոսանք օրենքը սպանում է թեմայով։ Օրենքը սպանում է։ Օրենքը լավ ես կարդամ համարները հետո նոր կմեկնաբանենք, որովհետեւ ժամանակը կարճ է։ Հակոբոս 2-րդ գլուխ 10-րդ խոսքն եմ կարդում։ Վանսի ով որ բոլոր օրենքը պահե եւ մեկում մեղան չէ, ամեն օրենքին եղավ պարտական, որովհետեւ այն շնություն մի անիր ասողը ասեց, մի սպանիր, իսկ եթե շնություն չանես, բայց սպանես, եղար օրինազանց։ Եթե 9 օրենք, 10 օրենքներից 9 պահես, մեկը չպահես, եղար օրինազանց, 10-ն էլ օրինազանց եղավ։ Ոչ մեկ ես չի ասի դու գողություն չես անում, շնություն չես անում, ես չես անում, ես չես անում, լավ, այս մեկը որ խախտեցիր, մարդ սպանեցիր, վերջ չես նստի։ Ոչ ոք տես չի ասում։ Օրենքը կատարյալ մարդուն չի անում, չի կարող անի, սուրբ չի կարող, ոչ թե սուրբ, այլ կատարյալ չի կարող անի։ Սպանում է օրենքը։ Օրենքը լավ բան է, բայց սպանում է։ Օրենքը լավ բան է, եթե կատարենք, բայց կատարող մարդը չի կարող կատարի։ Ոնց է լինի, եթե հաշվենք իրոք մեր սրտի մեջ, եթե ուշադիրել ենք հաշվենք, չկա մի օր, որ մարդը մի մեղ չգործի։ Այսինքն, որ օրինազանց չլինի։ Պահագալի աշկով նայում մեղան չմես, ականջով լսում ես մեղան չմես, միտքա գալի քեզ մի հատ անկապ միտքա գալի, մեղան չմես։ Հասկանում ես, օրենքն է սա, որ մի նայա, մի չարբան մի մտածի, մի տես եւ այլ, սրանք բոլորը օրենքներ են, որոնք քեզի կատարյալ չեն անում։ Իսկ օրենք կատարողը մեկն է, Քրիստոսն է, որին պետք է ընդունես քո մեջ։ Ազատության օրենքն է, որ ազատության օրենքով պետք է կարողանաս այդ օրենքը պահելու կատարել։ Տեսեք, հաջորդն եմ ուզում կարդամ Եբրայեցիների 10-րդ գլուխը, առաջի խոսքը 10-րդ գլխի։ Որովհետև օրենքը գալիք բարիքների շուքն ունենալով եւ ոչ թե այն բաների հատուկ կերպարանքը, ամեն տարի մատուցանված միևնույն պատարակովը չէր կարող կատարյալ անել մատուցանողին։ Եվ 10-րդ խոսքն էլ, որ այն կամքովը մենք սրբվեցանք մեկ անգամ Հիսուսի մարմնի պատարակելով է։ Տեսեք, Հիսուսի մարմինը լինելով մենք միայն կարանք օրենքը կատարենք, ազատության օրենքը կատարենք։ Նայեք, տեսեք ոնց է սա կատարվում։ Սա ոնց է կատարվում, որ օրենքը մեկ հնարավոր չի պահել, մեկ էլ Հիսուսով կարելի է պահել։ Այսինքն, տեսեք, Հիսուս Քրիստոսը մեռավ օրենքին, որ մեզի կյանք տա, ինքը հարություն առավ։ Մեռավ օրենքին։ Տեսեք, ես շրջանակության մեջ Եբրայեցիների գլուխը, Հակոբոսի գլուխը, որ կարդանք, չէ, Եբրայեցիների հիմնական հավատքի օրենքի շնորհքի մասին շատ հետաքրքիր է, շատ մանրամասն է գրում սիրելիներ, որ այն հավատքը, որ ես ընդունել եմ արդարությունը, ընդունել եմ ճշմարտություն խոսալը, սուտը ատում եմ ես։ Սա է Քրիստոսի օրենքը, սա է կատարելության ազատության օրենքը։ Ես չեմ սիրում սուտ ասելը, բայց մեկ է տեսար պահ եկավ, որ սուտ ասեցի, մի բանի մեջ սխալվեցիր։ Բայց դու կտրել ես քո մեջ, չկա էդի արդեն։ Այդ օրենքը էլ գոյություն չունի, դու արդեն չես սիրում էդի արդեն։ Ազատ ես արդեն դու այդ օրենքից։ Ես մի հատ դեպք եմ ուզում պատմեմ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես վերջերս հրավիրված էինք ռուսական մի եկեղեցի, այս եկեղեցու մեջ ես մի քանի անգամ եղել եմ այդ եկեղեցում, ճիշտ ասած, առաջ անգամը չի, ու ամեն լինելուց ես զարմացել եմ այդ մարդկանց վրա։ Նրանք ազատության օրենքի մեջ չեն մեղանչում, օրենք չկա նրանց համար, ու մեղք էլ չկա կարծես, ես զարմացած եմ մնացել, տեսեք մի օրինակ ասեմ, իրանց հովիվը, շատ հասարակ, կարծես մի հատ սովորական նորահավատ եղբայր։ Սաղի հետ շփվել, ձեռով սենց ողջուն, գալի փաթաթվում, այդպես շատ հասարակ ու հանգիստ, երբեք իմ մեջ չի առաջացել այնպես միտ, որ հովին եկավ կանի զգաստանա։ Այդպես բան չի եղի, ավելի ես իրապես հասարակ անում ես դու։ Երեխեքի հետ ոնց էր խաղում, ոնց էր բան անում, կնոջս անդադասում, հələ նայա, ես զարմացած եմ։ Իսկ
տարբեր, ասենք ուրիշ եկեղեցիներում եմ եղել, հովիվը հենց մտնում աներս, բոլոր ժողովուրդը եկավ, լուր մնացեք։ Ու ես հովիվը գալիս ասենց հպարտ, բարևում ակամ չգիտեմ, ինքնահնար խոնարհություն, ինքնահնար չգիտեմ ինչ։ Հասկացեք սիրելիներ, սա օրենքն է, որը մարդուն կատարյալ չի անում։ Սա օրենքն է, որ հպար հլսուս մնացեք այդտե, չեք տեսնում, ես ինչ անկա բանա խոսում եմ, ես ինչ դուք խանգարում եք, սկսում եք գոռալ, օրենք դնել, պատվիրազանց անել։ Իսկ այս ռուսական եկեղեցում, որ ասում եմ, նստած էին, քարոզեր անում այդ հովիվ եղբայրը, մեկ է մի հոգի ուրիշ եղբայր հելավ, զանգեցին հեռախոսով, հելավ սենց նայելով, այսենց անելով, քարոզում ժողովուրդը նստած են, իր համար սենց բացել, կարդելով, հելավ դուրս կայնավ, դու պատասխանեց զանգեց, նորից եկավ նստեց։ Ես զարմացած էի մնացել, մի հոգի չասեց, այդ ինչ ես անում, ես տենց անեմ, օրենք գոյություն չուներ, ու այդ իր արանցը վատ չէր, վատ չանդրադարձավ ոչ մեկի վրա։ Բոլորը մտածեցին դեպի բարի ուղղությամբ, երևի կարևոր զանգեր, երևի պետք էր, որ այդ աղբերը տենց արեց։ Ու խաղաղությունը չընկավ իր տեղից, իր բալանսից չիջավ ներքև։ Հասկանում եք սիրելիներ, օրենքը սպանում է, ամեն րոպե սպանում է, խիարեցիդ, մի արա, մի կպի, մի կեր, չի կարելի։ Կինը գլուխը պետք է շոր գցի, այն մյուս տեղը շաբաթը պետք է սուրբ պահեն, այդ օրենքը արդեն ավիրում են, Քրիստոսը քանդեց։ Այն մյուս օրենքը, որ սես պետք անենք, հասկանում եք, օրենքը սպանում է, ավիրում է։ Իսկ Քրիստոսը օծությունը, այսինքն Աստծո խոսքը հոգիով հասկանալը։ Եթե դու քո մեջ, դու ապրում ես այն աստվածային օրենքներով ու կանոններով, որ քո քայլելը, որ քո շուքը մարդկանց շինությունը օգուտ է տալի։ Հասկանում եք, երբ որ հովիվը գալիս է գալստուկը վզի, սենց հպարտ գալի, այսենց անցնում է, որ հովիվն է եկավ, սա քար լրություն է տիրում, այդ ժամանակ նորահավատների մեջ տեսնելով այդ օրենքը, տեսնելով այդ, ցավում է իրա վրա, օխ, ես էլ հովիվը նեի գայի սաղ լուր մնային, վատ է անդրադառնում, տեսնում եք, իսկ եթե հովիվը ուրախ հանգիստ գալիս է, դու նայում ես ինպես է ինքը, սովորական նույն մարդն է, ապրում ես դու դրանով։ Հասկանում եք, ազատության օրենքի մասին եմ ես խոսում ու գրի օրենքի մասին, գրի օրենքի, որը սպանում է մարդուն։ Սա էլ է շատ կարևոր հիմք սիրելի լսողներ, Աստվածաշունչը ճիշտ հասկանալու համար։ Շատ կարևոր հիմք է Աստվածաշունչը ճիշտ հասկանալու համար։ Պետք է մենք հասկանանք օրենքը, ինչ է, օրենքը որն է։ Երբ որ գրված է, որ մենք ազատ ենք, մենք օրենքի տակ չենք, շատ քույրերից, շատ եղբայրներից եմ լսել, մենք օրենքի տակ չենք, դե օրենքն ասում է մի շնացի։ Դե գնա շնացի օրենքի տակ, եթե չես։ Ու եղավ մի եկեղեցում Երևանում, որ ինքը մեծ հովիվ էր, շատ եկեղեցիներ ուներ տարածված, իր միջոցով մեծ գործեր էր եղել այդ հովիվի, ու ես վերջերս լսեցի, հանդիպեցի իրանց եկեղեցուց մի քույրիկի հետ, մի եղբոր ամուսիններ էին, հանդիպեցի իրանց, ու իրանք ասեցին, որ բա իմացար, որ մեր հովիվը շնության մեջ բռնել են ու հանել են դուրս։ Ես չզարմացա էլ, հասկանում եք, որտեվ ինքը մարմնավոր էր պաշտում ասում, մարմնի հետևից էր, եթե ինքը իր զսպելով էր ուզում մարդկանց ցույց տալ իր խոնարհությունը։ Այն հոգու ազատության օրենքը չկար իր մեջ, դրա համար օրենքը ոչ մեկ չի պահում։ Ու եկավ մի օր, որ ինքը արդեն խայտարակվեց։ Ես չեմ էլ զարմանա, որ միշտ է կատարվել շնությունը, ուղղակի մարդիկ չեն իմացել։ Ինչի համար, որտեվ մարմնավոր էր, մարմնավորից ինչ է սպասում։ Օծից ինչ է սպասում, բարի խոսքեր։ Օծից ինչ է սպասում, լի քայլի գա փաթաթվի քեզի ասի քեզ սիրում եմ, հնարավոր է դա։ Ոչ, հնարավոր չի սիրելիներ, դրա համար օծից հեռու մնանք, օծը մեր մարմինն է, մեր գիրն է, մեր հին Ադամն է, հին հասկացողությունն է, հեռու մնանք, դա հենց օրենքն է, դա հենց երևույթի օրենքն է, որը սպանում է, որը հեռու է։ Սա նորից եմ կրկնում, շատ կարևոր հիմք Աստվածաշունչը ճիշտ հասկանալու համար։ Չթողենք պոեզը գա հերվից մոտենում արդեն, եղեք օրհնված Հիսուսի անունով, ամեն։